Հայկական հեռուստաեթերի առաջին եւ միակ հաղորդաշարը, որն անդրադարձավ մեր հայ շոու բիզնեսի ամենից ամենաերադարձություններին տալով մեզ ճշգրիտ եւ հավաստի բարձաբանումներ, իհարկե ամենից ամենանևողջույն։ Դուք շարունակում եք դիտել ամենից ամենաժամանցային եթերը եւ այս պահին ձեր էկրաններին է ամենից ամենաշխային շուքերթը, որը վարում եմ ես, Լեաննա Տերմինասյանը։ Եվ նախքան մեր այսօրվա հիմնական անվանակարգին անցնելը, ուզում եմ ծանոթացնել ձեզ, թե որ աստղերն այս անգամ ընդգրկվեցին մեր Օվենա խորագրի շրջանակում։ Այս շաբաթով խորագրի շրջանակում հայտնվեցին Մարիամ Մացակյանը, Իշխան Դանելյանը եւ Անահիտ Կիրակոսյանը։ Մշակելու են նրանք Օվենա խորագրի այսօրվա հերոսին բացահայտվելու է քիչ անց։ Հետևեք եթերին։ Օվենա խորագրին մենք դեռ այսօր կանդրադառնանք։ Դե իսկ այժմ հայտարարում եմ մեր այսօրվա հիմնական անվանակարգը՝ ամենից ամենաաստղային ճակատագրեր։ Մարդկության պատմության մեջ կան մի շարք հարցեր, որոնք չունեն միանշանակ պատասխան։ Եվ նման կարևորագույն հարցերից մեկը թերևս կապված է ճակատագրի հետ, այսպես կոչված նախախնամության։ Արդյոք գոյություն ունի ճակատագիր եւ արդյոք ամեն ինչ կանխորոշված է մարդկության մեջ ի վերուստ, թե ամեն դեպքում մարդն ինքն է կերտում իր կյանքի ուղին եւ ունակ է փոխել այն իր հայեցողությամբ։ Հարցեր, որոնց մենք պարբերաբար վերադառնում ենք եւ փորձում հասկանալ, թե ինչպես են վերաբերվում ճակատագիր ասվածին մեր ամենից ամենահայ հայտնիները, ինչպես են նրանք մոտենում այդ հարցին, արդյոք ունեցել են կյանքում շրջադարձային հանդիպումներ, իրադարձություններ, որոնք շրջադարձորեն փոխել են իրենց կյանքի եւ կարիերայի ընթացքը։ Մի խոսքով, հետաքրքիր բացահայտումներով լի եթեր է սպասում մեզ այսօր, մնացեք մեզ հետ։ Այն, որ ես այսօր երկիչ եմ, պետք է շնորհակալություն հայտնեմ ճակատագրին։ Հայկ Հունանյան։ Մասնագիտությամբ ճարտարագետ եմ, երբեք չեմ պատկերացրել, որ մի օր կարող է երկիչ դառնամ ու արի ու տես, որ ճակատագրի բերումով այդ ամեն ինչը եղավ։ Մասնակցել եմ X Factor նախագծին, նախ սկսեմ նրանից, որ կյանքում չեմ մտածել, որ մի օր կմասնակցեմ ինչ-որ նախագծի, մի օր այդ գովազդն էի տեսել, այդ ազդեցության տակ քնում եմ ու երազից տեսնում եմ, որ մեծ բեմերում երգում եմ։ Հաջորդ օրը, երբ որ զարթնում եմ քնիցս, այդ միտքը անընդհատ ուղեղիս մեջ է լինում, որ պիտի գնամ գրանցվեմ, ոչ մեկին չեմ ասում, գնում եմ հեռուստաընկերություն, հայտը ներկայացնելու, հերթ է կանգնած։ Չհասկանալով էս ինչ հերթ է, էս ինչ են մարդիկ հավաքվել, գնում եմ դուռը բացում եմ, մտնում եմ ու ինձ համեցեք, տանում նստեցնում են, թուղթը լրացնում են, բան, մեկ է պես աղջիկ ադմինիստրատորը ասում է, իմիջիալոց այս տարվա վերջի հայտն եք դուք լրացնում։ Ասում եմ, բայց մարդիկ, բան, ասում եմ, մարդիկ սպասում էին, որ հայտը լրացնեին, բայց արդեն պիտի ասեն հաջողություն էլի բոլորին։ Ես եմ, որ ինձ ահավոր ват եմ զգում, ասում եմ, մարդիկ այսքան հերթ են спросում, ու ես տենց անջատվածի նման գնացի մտա էլի։ Дорогу. Чрезвычайная ситуация. Мэм, пропустите, благодарю. Служебная необходимость. Чрезвычайная ситуация. Բայց եթե հերթ կանգնեի, չէի գնալու։ Ու համոզված եմ, եթե այդ անգամ չլիներ, մյուս տարի հաստատ էլի չէի գնալու։ Այդպես սկսվեց էլի այդ կարիերա ասվածը։ Հայկն անկեղծ խոստովանում է, որ ֆիլմ արտադրության եւ սերիալ արտադրության մեջ իր հայտնվելը եւս ճակատագրի թելադրանք է։ Նոր զանգեցին, ասացին, այս ինչ ֆիլմի համար որպես գլխավոր դեր կանչեցին կաստինգի։ Մենակ ես, որ դերասան չեմ եղել, իմ հետ եղել են 4 հոգի, չեմ ուզում անուն տամ, բայց բավականին հայտնի ու սիրված դերասաններ։ Ես մտա նայեցի ու բոլորս պիտի նույն դերի համար կաստինգ անցնենք։ Ես հասկացա, որ ես ոչ մի բան չեմ կարող անեմ իրանց դերն։ Ես հրաժարվեցի այդ դերից ինքնական։ Անցավ մի որոշ ժամանակ, այսօր ես այդ նույն դերասանների հետ խաղում եմ ֆիլմերում, մենք լավ ընկերություն ենք անում ու ինչա եթե ոչ ճակատագիր էս ամեն ինչը։
Դե մի բան ասա։ Հենց ես քեզ սպանում ոնց որ մենակ ելնեմ ստեղ, ոնց որ իմ հետ խոսամ մենակ։ Ինչ ես ուզում որ ասեմ։ Ասեմ որ օй շնորհակալ եմ որ եկար, թե ասեմ որ անհամբեր սպասելու եմ մեր հաջորդ հանդիպմանը։ Ոչ մի բան էլ մի ասա, հա։ Շնորհակալությունը տել քեզ բայ։ Հայկն անկեղծ խոստովանում է, որ ֆիլմ արտադրության եւ սերիալ արտադրության մեջ իր հայտնվելը եւս ճակատագրի թելադրանք է։ Մտածում եմ, որ մեզ միշտ տրվում է վերևից նշաններ, որը մեծամասամբ մենք չենք օգտագործում, բայց այդ նշանները պիտի օգտագործվի, քանի որ այս կյանքում, երբ որ մեկը ծնվում է, ինչ որ մի բանի համար է ծնվում։ Ու այդ ճակատագիրը ամեն մեկը չի, որ իրանը գտնում է, ու ավելի խելացի պիտի մարդիկ միշտ վարվեն, որպեսզի շարժվեն իրանց տրված նախանշաններով ու անեն այն ինչը իրանց հաճույք է պատճառում։ Հայկն անկեղծ խոստովանում է, որ առանձնապես չի կենտրոնանում այն մտքի վրա, որ ամեն ինչ Աստծո ձեռքում է, եւ պետք է լուռ ու հնազանդ համակերպվել, փոխարենն ասում է, որ Աստված միշտ տալիս է նշաններ, որոնք պետք է կարողանալ հասկանալ, ընկալել եւ անել որոշակի հետեւություններ։ Եղել է, որ ինչ որ միտեղ պիտի գնամ, չի ստացվել, գնացել եմ այսինչ տեղը ու այդ տեղում եղել է, որ մարդու կյանք եմ փրկել։ Ես անձամբ խեղդվելուց ա եղել, ես հոծ բազմություն ա եղել, բայց ես եմ փրկել։ Ինչի, որովհետեւ երևի տենց էր պետք, որ ես այդ պահին այդ մարդու կյանքը փրկեի։ Եսը տենց եմ նայում, չգիտեմ։ Անդրադառնալով համաշխարհային շոու բիզնեսի ամենից ամենաաստղերին, որոնք իրենց թռիչքային կարիերան կապում են ճակատագրի հետ, եւ կուզեմ հիշատակել հոլիվուդյան աստղ Ջենիֆեր Էնիստոնի անունը։ Եվ ահա օրերից մի օր Ջենիֆեր Էնիստոնը Sunset Boulevard-ի բենզալացակայանում հանդիպում է NBC Entertainment-ի այդ ժամանակվա նախագահ Warren Litfieldին։ Հարմարացնելով պահը, ինքը հարց ուղեց Litfieldին, ասելով հնարավոր է, որ արդյոք մի օր ես ստանամ այն դերը, որը կբերի ինձ հաջողություն։ Ինչին Litfield-ը պատասխանեց, որ ինքն էլ մեծ ցանկություն ունի, որպեսզի Ջենիֆեր Էնիստոնը ստանա այդ բաղձալի դերը։ Եվ շատ շուտով Ջենիֆեր Էնիստոնը ստացավ առաջարկ մասնակցել «Ընկերներ աղմկարույց» սերիալի քաստինգին, որտեղ եւ ստացավ այդ իր աղմկահարույց դերը, որը եւ բերեց նրան շրջադարձային շլացուցիչ հաջողություն։ Դες քեզ շարունակում եմ ներկայացնել ձեր ուշադրությանը մեր այսօրվա շքերթի մասնակիցներին։ Ճակատագիրը չգիտես ինչի ասոցացնում են վատ բանի հետ, բայց ես այդ կարծիքին չեմ։ Եվ առհասարակ, ես հավատում եմ Աստծուն, որը տվել է մեզ կամքի ազատություն եւ ընտրության հնարավորություն։ Սաշ Սուքյասյան։ Ես համաձայն եմ ավելի շատ նպատակներին, որոնք կատարվում են, երբ որ դու իրենց լիարժեք հավատում ես, իսկ իմ կյանքում նմանատիպ դեպքեր եղել են, այո։ Մենք կյանքում անընդհատ ենթարկում ենք ինչ-որ փորձությունների, անընդհատ մեզ տրվում է ինչ-որ ճանապարհներ, որոնք պիտի հաղթահարենք։ Այդ թե ոնց պիտի հաղթահարենք, այդտեղ գալիս է մեր ընտրությունը։ Հիմա ես այս ամենի մասին խոսում եմ, բայց նաև կասեմ հակառակը։ Փարիզում էինք ու մի հատ պապի մտնում էր Էյֆելյան աշտարակի կողքը ինչ-որ մի հատ շատ գեղեցիկ շենք կար, եկավ բացեց դուռը մտավ ու մենք ասում ենք պատկերացնում ես, ասենք մարդիկ կարողա ինչքան ռեսուրս ունեն ներդնում են, որ գան Փարիզ, գան Էյֆելյան աշտարակը տեսնեն, իսկ այս մարդը ստեղ է ծնվել։ Այսինքն իր համար սովորական է այդ ամենը։ Այս պարագայում ես չեմ կարող ասեմ, էլի։ Հա, տեսնում ես բախտի բան։ Հա։ Идея, что каждое событие в жизни – это часть общего плана, созданного Вселенной, чтобы соединить нас с идеалом. Если бы это было правдой, какой смысл жить? Սաշն անկեղծ խոստովանում է, որ իր կյանքում հանդիպել են դեպքեր, երբ ինչ որ ասված արտահայտություններ, մտքեր դարձել են իր համար շրջադարձային։ Եղել են նաև շրջադարձային մարդիկ, որոնք որոշակիորեն փոխել են իր կյանքի ընթացքը։ Ինչ-որ փոքր բառ է, որը քեզ կօգնի, որպեսզի դու շարունակես քո ճանապարհը ու ճիշտ շարունակես, բայց դու չես գտնում այդ բառը ու շատ պատահական ինչ-որ մի տեղից քեզ հասնում է այդ բառը ու ասողը երբեք չի պատկերացնի, որ այդ արտահայտությունը անելով քեզ այնքան մեծ օգնություն է ցույց տվել։ Կոնկրետ իմ պարագայում նմանատիպ դեպքեր եղել են եւ մի անգամ չէ։ Вся Вселенная существовала лишь для того, чтобы соединить нас.
Մասնագիտության մեջ կարող եմ ասել, որ եղել են շրջադարձային հանդիպումներ, օրինակ Արինա Արարատյանը, որ ունի մասնագիտական ինչ-որ խնդիր կապված պլաստիկայի հետ ու պատահական ես ծանոթանում եմ իր հետ ու ինքը ինձ առաջարկում է, որպեսզի ես բարեմ իր խմբում, բարելը մի քիչ ուռճացված է, ավելի շատ մոդեռն խումբ էր, որտեղ բեմադրություն էր ու երբ որ արտահայտությունը ինքը շատ պատական, որովհետև ես էի մտածում ինչպես իրեն ասեմ, որ ես լինեմ իր մոտ կամ չգիտեմ, թեկուզ գնամ նայեմ ինչ են անում, ինքն է ինձ առաջարկում, ասես մի բան սառում եմ ու ասում եմ լավ, եթե չէ պատասխանի, ինձ մի անգամից ասա նորմալ է, ես չեմ նեղվում, ասի չէ, պատասխանը հաստատ հայ է, ուղղակի երբ որ ես էի ուզում ձեզ մոտենայի, ասում եմ դուք եք ինձ ասում, ասում եմ լրիվ փոխվում է դրությունը, էլի։ Ու ունեցել ենք Արինայի հետ ունեցել ենք հիանալի ներկայացումներ։ Ես կարող եմ ասել, թե մասնագիտապես ինձ ինչքան շատ բան է տվել Արիշը, այնպես որ շնորհակալ եմ նաև Արիշին ու բոլոր նրանց, ովքեր ինձ օգնել են ավելի կայուն լինելու։ Ուշադիր պիտի լինեիր, ուշադիր։ Վերջերս տեղի ունեցավ Շունչ թատրոնի Կարմա ներկայացման պրեմիերան, որտեղ գլխավոր հերոսներից մեկի դերը ստանձնեց Սաշ Սուքիասյանը։ Այսպիսի միտք կա, որ դու էլ չէ, թեկուզ քո պապերը ինչ որ չգիտեմ, ինչ որ մի բան սխալ են արել, ուրեմն իրենց սերունդը պիտի պատասխան տա դրա համար։ Կամ թեկուզ դու։ Մեր ներկայացումը կարելի ասել դրա մասին է, որտեղ նաև բերվում է ավելի շատ քրիստոնեական մտքեր, որ արի հիմա դու ընդունի քո մեղքը ու իրապես ընդունի քո մեղքը, որպեսզի հետո ոչ դու, ոչ էլ քո սերունդները պատասխան չտան դրա համար։ Որովհետև մեր հավատը վերջիվերջո մեզ տալիս է հնարավորություն գիտակցելու քո սխալը, ընդունելու քո սխալը եւ շեղվելու բացասական ճանապարհից։ Ներկայացումը ավելի շատ դրա մասին է։ Իմ կարծիքով հանդիսատեսին կտա տեղ մտածելու։ Ով է սպանը։ Ով է առևանգել։ Ով է դատավորը։ Սպանություն, թե պատահականություն։ Շատ հարցեր։ Եվ մեկ պատասխան։ Շարունակելով համաշխարհային շոու բիզնեսի ամենից ամենաաստղերի թեման, որոնք իրենց թռիչքային կարիերան կապում են ճակատագրի հետ, եւ կուզեմ հիշատակել օրվիդի սեքս խորհրդանիշերից մեկի Բրեդ Փիթի անունը։ Ուսանողական տարիներին ապագա աստղը ուսումնասիրում էր լրագրողություն, սակայն համալսարանն ավարտելուց 2 շաբաթ առաջ ինքը թողեց ուսումը։ Եվ պատկերացրեք, որ իր աստղային ուղուն ինքը հասել է բավականին երկար ու ձիգ ճանապարհով։ Այդ ընթացքում ինքը աշխատել է ամենատարբեր ասպարեզներում, այդ թվում նաեւ Ճուտիկի կերպարային համազգեստով սրճարանի մոտ կանգնում էր, որպեսզի հրավիրեր անցորդներին սրճարան, ինչպես նաև աշխատել է որպես վարորդ եւ տեղափոխում էր պարուհիներին տղամարդաշատ ակումբներ։ Ինչպես խոստովանում է հենց Բրեդ Փիթը, այդ վարորդի իր աշխատանքը եւ դարձավ իր համար ճակատագրական, որովհետեւ բերեց իրեն բազմաթիվ ծանոթություններ, այդ թվում նաև մի շատ կարևոր ծանոթություն, որը բերեց իրեն բեմական խոսքի վարպետ Ռոյ Լոնդոնի մոտ։ Հենց Ռոյ Լոնդոնը եւ բացահայտեց Բրեդ Փիթի մեջ դերասանական տաղանդը ու նպաստեց, որ ինքը ստացավ իր առաջին դերը։ Դες ես շարունակում եմ ներկայացնել ձեր ուշադրությանը մեր այսօրվա շքերթի մասնակիցներին եւ իրենց անկեղծ խոստովանություններն այս ամենի վերաբերյալ։ Ես ֆատալիստ եմ եւ ուղղակի վստահ եմ, որ այն ինչ պետք է տեղի ունենա, անպայման տեղի է ունենում։ Կամ ինչպես ժողովուրդն է ասում, բախտիցդ չես փախչի։ Արևիկ Հակոբյան։ Ճակատագրական մի պատմություն ունեմ, կանգնած էի խաչմերուկին, 2 մեծ հնարավորություններ ունեի ու պետք է ընտրեի։ Առաջինը տանում էր դեպի կոպիտ ասած փառք, որովհետև շատ լավ հեռուստանախագիծ էր, որից բազմաթիվ դերասաններ հայտնություն ունեցան, իսկ երկրորդը թատրոնն էր, որը ոչ տալու էր փառք, ոչ տալու էր ինչ-որ մեծ գումարներ, ուղղակի տալու էր հոգեպես իմ բավարարվածությունը։ Ճակատագրի մի հատ անտեսանելի ձեռքով, անկեղծ եմ ասում, ընտրեցի թատրոնը, բայց մինչև հիմա չեմ փոշմանել, որովհետև հենց թատրոնում խաղացի այն լավ դերերը, որոնք իսկապես երազում էի, շփվեցի տարբեր լավ արտիստների հետ, ոմանք դարձան իմ ընկերները ու լեգենդար ռեժիսորների գործերում խաղացի, հատկապես լուսահոգի Երվանդ Ղազանչյանի հետ աշխատեցի։ Չգիտեմ, այդ ճակատագիր եմ անվանում, որովհետև ինչքան իմ որոշումը չի եղել, ինչքան պետքա լիներ։ Хочу, чтобы судьба вела меня куда хочет.
Потому что, когда все разрешится, я, может быть, успокоюсь наконец. Արևիկն անկեղծ խոստովանում է, որ ճակատագրի միջամտությամբ ինքը հայտնվեց նաև Սպարապետ ֆիլմում։ Ինձ զանգում է Տաթևը Կետիկյան ու ասում է պետքա հեռախոսով վիդեո պրոբանես ուղարկես։ Դեմ եմ միշտ, որովհետև պետքա տեղում գնաս, խոսես ռեժիսորի հետ, նախապատրաստվես, հասկանաս ինչ դեր ես խաղում, ուզում ես, չես ուզում, նոր վիդեո պրոբան, բայց ասում է հեռախոսով արա ուղարկի, ասեցի լավ սցենար ուղարկի, կարդում եմ սցենարը ու հասկանում եմ, որ այս այն պահն էր, որ ինձ թվում է ես այս խաղացել եմ, սա պետքա լինի իմ կյանքում ու շատ վստահ եմ, որ ես պետքա անցնեմ այդ կաստինգը։ Վիդեո պրոբա եմ անում աղոթքի տեսարան ու ուղարկում եմ ու վստահ լինելով, որ ես խաղալու եմ այդ կինոյին ու պատրաստվում եմ այդ կինոյին։ Ես քեզ խոսք եմ տալիս։ Ինքը մարդկանց կուղորթի որպեսի տեսնեն քո լույսը։ Ոչինչից չի վախենա, որովհետև վախը չարից է։ Իսկ աճությունն Աստծոց։ Ինձ ոչ ոք չի ասել դու անցել ես աղջիկ ջան։ Ես պատրաստվում եմ, ներկայացումներս եմ, փոփոխություններ եմ անում, փորձերս, ինչ որ sense բաներ, որտեղ վստահ եմ։ Ու զանգում են, ասում են, այո, դու անցել ես, դու պետքա խաղաս։ Արևիկն անկեղծ խոստովանում է, որ իր սիրո առաջին պատմությունը դարձյալ կապում է ճակատագրի միջամտությամբ։ Արդեն ինստիտուտ ավարտել էի, թատրոնում էի աշխատում, ինչ որ նկարահանումներ ունեի ու կարծես կայացած էի, բայց անձնական առումով անփորձ էի, կարիերիստ եմ, մի քիչ անձնականը թողել էի շատ 10-րդական պլան ու ներկայացման ժամանակ նստած այդ տղան ու չեմ կարողանում կենտրոնանալ խաղից վրա ու խաղում ենք Երվանդ Ղազանչյան թատերասրահում, որը շատ փոքր է, այսինքն հանդիսատեսը մեզ նստած է մեզ շատ մոտ ու եթե ինքը կանգներ մենք լինելու ենք միասին սենց դեմ հանդիման սենց վիճակներ էր այդպես եկավ իմ կյանք շատ ճակատագրական ինձ թվում էր իրան ճանաչում եմ բայց այդ սերը չունեցավ իր գեղեցիկ ավարտը Что у вас произошло? Просто любовь испарилась, знаешь. В этом все дело и знаешь, ее нет. Բայց եղավ ճակատագրական, որովհետև շատ ու շատ բաներ սովորեցի ինչպես պետքա սիրել, սովորեցի համբերատար լինել, սովորեցի հանդուրժող լինել, մինչև այդ հանդուրժող չէի, սովորեցի զիջել, կարծում եմ այստեղ տենց ճակատագրական սեր էր, բայց էլ չեմ ուզում տենց ճակատագրական սեր։ Շարունակելով համաշխարհային շոու բիզնեսի ամենից ամենաաստղերի թեման, որոնք իրենց թռիչքային կարիերան կապում են ճակատագրի հետ, եւ այս պահին կուզեմ հիշատակել վեսթերների թագավոր ամերիկյան հայտնի դերասան Ջոն Ուեյնի անունը, որն ի դեպ 1999 թվականին Ամերիկայի կինոարվեստի ինստիտուտի կողմից ընդգրկվել է 20-րդ դարի 100 լավագույն գերաստղերի ցուցակի մեջ։ Եվ այսպես մինչև կինոաստղ դառնալը Ջոն Ուեյնը ունեցել է մեկ այլ անուն՝ Մերիոն Մորիսոն եւ խաղացել է Հարավային Կալիֆոռնիայի ֆուտբոլային համալսարանական ակումբում։ Սակայն լուրջ վնասվածք ստանալուց հետո ինքը զրկվեց սպորտային թոշակից եւ ստիպված եղավ փնտրել իր համար մեկ այլ կյանքի եւ աշխատանքային ուղի։ Այսպիսով ինքը հայտնվեց էկրանային ինդուստրիայում եւ իր առաջին երկու դերերում ինքը խաղաց ֆուտբոլիստի դեր։ Սակայն հետագայում նրան սպասում էին ավելի լուրջ դերեր, որոնցից մեկը իրեն բերեց Օսկար, իսկ մյուսը ոսկե գլոբուս։ Դες ես շարունակում եմ ներկայացնել ձեր ուշադրությանը մեր այսօրվա շքերթի մասնակիցներին։ Ես հավատում եմ այն պարզ ճշմարտությանը, որ ճիշտ ժամանակին, ճիշտ տեղում, ճիշտ մարդուն հանդիպելը կարելի է բնորոշել որպես նախախնամություն կամ ճակատագիր։ Եվ ես կյանքում ունեցել եմ բազմաթիվ դեպքեր, որոնք հավաստում են իմ այս ասված միտքը։ Սեյրան Մովսիսյան։ Ես Արարատ քաղաքից եմ, ծնվել եւ մեծացել եմ այնտեղ եւ 14-15 տարեկանում նույնիսկ մտածել անգամ չէի կարող, որ ես կարող եմ դառնալ դերասան։ Ամեն ինչ մտածել եմ հնագետից սկսած մինչեւ իրավաբան, բայց ոչ դերասան։ Անահիտ Բադալյանը, վաստակավոր դերասանուհի, նա ինքն էլ է Արարատից, ինձ շատ համոզեց եւ այնպես արեց, որ ես ընդունվեմ Թատերական ինստիտուտ։ Ունեմ Թատերական ինստիտուտ ընդունվել եմ ամենացածր գնահատականներով, բայց ավարտել եմ կարմիր դիպլոմով եւ բակալավրը եւ մագիստրատուրան։ Այս սենց պետքա լինի իսկական դերասան։
ճակատագիր ասեմ, թե նախախնամություն ասեմ, ինձ ծանոթացրել է իմ կնոջ հետ, որովհետև դա իմ կյանքում եղել է շրջադարձային։ Կնոջս հետ նույն կուրսում ենք սովորել, Հակոբ Ղազանչյանի արվեստանոցն եմ ես ավարտել։ Ու բնականաբար հետո իմ ընկերները, Սամվելը Դանելյան, ով իմ ճանապարհին հանդիպեց, իմ քավորն է հիմա արդեն, առասարակ յուրաքանչյուր մարդու համար Աստված ունի իր ձեռագիրը եւ իր մատը խառն է իր կյանքի յուրաքանչյուր փուլի ժամանակ։ Всем судьба стоит. Ну да. За всем стоит судьба? А как же? X տեղից հայտնվել Y տեղում եւ ամրանալ այդ Y տեղում շատ բարդ է եւ եթե քեզ ի վերուստ օգնող չլինի, նկատի ունեմ Աստծուն, դա մի քիչ բարդ կլինի։ Սեյրանն անկեղծ խոստովանում է, որ Շունչ թատրոնի ստեղծման գործում դարձյալ ճակատագիրն ունեցել է իր ազդեցիկ միջամտությունը։ Շատ սպանտան մի օր իմ մտքով անցա, որ կարելի է թատրոն ունենալ։ Գնացի Սամոյի մոտ ու առասարակ իմ յուրաքանչյուր գաղափար ես իմ ընկերների հետ կիսվում եմ, մասնավորապես Սամոյի։ Գնացի ասեցի ուզում եմ թատրոն ունենանք, շատ բնականաբար զարմացած, երկուսս էլ պետական թատրոնում աշխատում ենք այդ ժամանակ, քանի որ ես մեծացել եմ Արարատում, իսկ սկզբանե թատրոն ստեղծելու միտքը նրանում էր, որ մենք գնանք մարզեր, որտեվ կան մարզեր, ովքեր շատ դժվարությամբ են հասնում Երևան, ներկայացում նաև չունեն տեղում թատրոն, եւ ի սկզբանե Շունչ թատրոնը դրա համար է ես ուզում ստեղծվեր։ Սամոն իհարկե կանգնեց իմ գաղափարի կողքին եւ մենք երկուսով սկսեցինք փոքր քայլեր անելով ստեղծել մեր Շունչ թատրոնը, որը հիմա արդեն 2 տարվա ընթացքում շատ մեծ գործ ունի արած։ Ներկայացում, որը կհիշեցնի քո անցած ճանապարհը։ Ներկայացում, որից հետո կարժևորվի յուրաքանչյուր մարդկային հարաբերություն։ Շատ կարևոր է ճիշտ որոշումներ կյանքում կայացնել եւ սխալ որոշումներից էլ չհիասթափվել եւ դասեր քաղել։ Ինչպես հայտնի է, Շունչ թատրոնի ստացված ներկայացումների կողքին բոլորովին վերջերս ավելացավ եւս մեկը՝ Կարմա ներկայացումը, որտեղ գլխավոր հերոսներից մեկին մարմնավորեց հենց Սեյրան Մովսիսյանը։ Գիտեք, ինչի մասին է առհասարակ ներկայացումը, որ յուրաքանչյուր արված քայլի համար ժամանակը գալու է եւ դու պատասխան ես տալու։ Այնտեղ հավաքված են 3 տղամարդ, ովքեր կապված են մի կնոջ հետ եւ իրանց բոլորի ինչ որ անմտածված կամ մտածված քայլի պատճառով տուժել է այդ աղջիկը։ Եվ իրենց պատասխան տալու ժամանակը եկել է։ Ինքը բարդ դետեկտիվ հոգեբանական դրամա է, իր մեջ ունենալով նաեւ իրավիճակային հումոր։ Մտածեցիր հետևանքների մասին։ Գիտեք, ինչն է հետաքրքիր ներկայացումից հետո, որ խոսում ես, զրուցում ես հանդիսատեսի հետ, ու ինչն է ամենահաճելին, որ ասում են ձեր մեսիջը տեղ հասավ, որովհետև ներկայացումը եւս մեկ անգամ վերանայելու ազդակ է ուղարկում։ Մենք մեր կյանքը եւ մեր քայլերը վերանայենք, որովհետև յուրաքանչյուրիս արված քայլի պատճառով շատ հնարավոր է տուժումը դիմացինը։ Շարունակելով համաշխարհային շոու բիզնեսի ամենից ամենաաստղերի թեման, որոնք իրենց թռիչքային կարիերան կապում են ճակատագրի հետ, եւ ուզում իշատակել սուպերմոդել Քեյթ Մոսի անունը։ Ասեմ, որ Քեյթ Մոսը պատանեկության տարիքում ամաչում էր իր արտակինից եւ շատ դժգոհ էր նախ իր ժպիտից եւ կարճ հասակից։ Եվ պատկերացնել, որ ինքը դառնալու է 90-ականների եւ 2000-ականների սուպերմոդել գրեթե անհնար է։ Սակայն ամեն ինչ փոխվեց, երբ ինքը 14 տարեկանում Նյու Յորքի օդանավակայանում հանդիպեց մոդելային սկաուտ Սարա Դուկանի եղբորը։ Սարա Դուկանի եղբայրը մոտեցավ Քեյթ Մոսին, երբ ինքը սպասում էր իր թռիչքի հայտարարմանը եւ հարցնում. «Դուք երբևէ մտածել եք մոդելային կարիերայի մասին»։ 16 տարեկանում Քեյթ Մոսը արդեն նկարահանվեց The Face հեղինակավոր ամսագրի շապիկի համար։ Դες ես շարունակում եմ ներկայացնել ձեր ուշադրությանը մեր այսօրվա շքերթի մասնակիցներին։ Այնինչ պետք է լինի, անպայման կատարվում է։ Որքան էլ որ մենք փորձենք մեր ցանկությամբ եւ պատկերացմամբ կերտել մեր կյանքի ուղին։ Պապ Իսպիրյան։ Կամայականորեն որոշել էի, որ պիտի դառնամ սրտաբան, վերջ։ Ամբողջ օր ուղիղ բան արած, կարդում էի կենսաբանություն, քիմիա, ֆիզիկա եւ այլն, բայց ճանապարհս թեքվեց դեպի արվեստ։ Ես հիշում եմ Ռոբերտ Բաբկենիչ ինձ մի հատ հարց տվեց, ասեց հիմա դու ուզում ես դառնաս բժշկող երգիչ, թե երգիչ բժիշկ։ Խնդրեցի, որ մտածեմ պատասխան։ Երբ որ ես արդեն արվեստի բեմի էներգետիկան հասկացա ու զգացի, դեկա ասեցի, որ ես ուզում եմ դառնամ երգիչ բժիշկ, չէ՞ որ երգով դու կարող ես շատ մարդկանց հուզել, իրենց հոգուն կպնել, ու հենց սա իմ կարծիքով այդ ճակատագիրն է։
Հույս էլ տամ քեզ համար Մեկա քիչ շատ իմամ Ավելին էլ դեռ պիտի դամ Պապի Սպիրյանը չի սիրում խոսել 44-օրյա պատերազմում իր մասնակցության մասին, սակայն այնտեղ էլ ճակատագիրն արեց իր կանխորոշիչ միջամտությունը։ Ճակատագիրը գիտեք որն էր, որ ինձ ոչ ծանուցում եկավ։ Ես կամավոր ներկայացա այն կոմատ, ինձ ասեցին քեզ չեք տան։ Կամավոր գնացի երկրապահ կամավորական միություն, ընդեղ էլ չվերցրեցին։ Հետո իմ մեքենայով ես եւ երկու քեռիներս որոշեցինք, նստեցինք ու գնացինք Լեռնային Ղարաբաղ։ Իմ մեծ քեռին արդեն երրորդ պատերազմն էր, որ մասնակից էր լինում, ես առաջին պատերազմն էր, որ մասնակից է լինում։ Իմ քեռիները որոշեցին, որ ես պետքա իրանցից հեռանամ այդ ժամանակ, որտեղ որ իրենք էին, ասեցին մի տանից 3 մարդ չի կարող նույն տեղում մնա ու Աստված շանի հանկարծ զոհվենք։ Գոնե մեկը պետքա ողջ մնա։ Հաջորդ օրը շատ բարդ առաջադրանքի էին իմ գալուց հաջորդ օրը։ Ու միգուցե ես իրենց հետ լինեի, իմ ճակատագիրը այլ կերպ լիներ, որտեղ այնտեղ բավականին տղաներ զոհվեցին, բայց ես այդ օրը ինձ տիպողաբար հետ ուղարկեցին։ Երևի թե հենց դա է ճակատագիրը, որ ես եկա, իրանք մնացին։ Ես շատ շուտով պայստայներին եմ միանալու եւ անցնեմ գրոյին։ Իսկ դու հենց հիմա կգնաս գլխավոր շտաբ։ Բայց ես դրա համար չեմ։ Ծայրաման է։ Հոկտեմբերի 14-ին թե 12-ին իմ վիրավորումը եղավ։ Եթե իմ վիրավորվելու ժամանակ չլինեին իմ ընկերները, շատ տարիքով իրանցից փոքր էի ճիշտ ասած, իրենք եմ իրենց մարմնով ինձ փակել ու հենց այդ տեղում, որտեղ որ այդ դեպքը եղել է, ոնց է լինում, ինչի հետևանքով է լինում, մեր 5 տղաները հենց այդ պահին կանգնած են լինում հենց իմ դիմաց, այսինքն մենք 5 րոպե առաջ ազատ կանգնած ենք, բայց հենց այդ պահին 5 հոգին ոնց որ ինձ պատնեշ դարձան։ Երևի դա է հենց այդ ճակատագիրը, որ ես չզոհվեցի, ես կարողացա փոքրիկ վնասվածքով վերադառնալ տուն։ Եմ կատ։ Անտո բռնի։ Այդ ամենին Պապի Սպիրյանը հավելեց. Իմ ճակատագրորեն կարևորագույն կետը, որ ինձ համար երևի թե բացահայտել եմ, մարդկանց օգնել, որտեղ ես ինքս կարող եմ ինձ վնասել, իմ ամեն ինչը դժվարացնել, բայց դիմացինիս ամեն ինչը բարելավել, օգնել, այդ իմ տեսակն է։ Երևի հենց դա էլ հենց այդ ճակատագիր ասվածն է, որ երկիր մոլորակի վրա օգնել մարդկանց։ Ինձ խոսերը թող ուշքս գնա Եթե հանկարծ սիրտը շատ իմանա Ես քեզ սիրում եմ քնած թե արթուն Այ դու աղջիկ սիրում Ամենից ամենաշարունակում էր եթերը բոլոր նրանք, ովքեր հենց այս պահին միացան մեզ, ուզում եմ ասել, որ այսօր մենք խոսում ենք ամենից ամենաաստղային ճակատագրերի մասին։ Շատ հետաքրքիր բացահայտումներ դուք արդեն բաց եք թողել, սակայն ոչ պակաս հետաքրքիր մանրամասներ սպասում են մեզ առջևում, մնացեք մեզ հետ։ Երբ Արարիչը ստեղծում էր այս աշխարհն, ինքն անխոս մտածել է որոշակի ծրագիր, որում յուրաքանչյուրս ունի իր որոշակի միսիան։ Եվ այն, ինչ տրվում է մեզ կյանքում, այն հանդիպումներն ու իրադարձությունները, որոնք ունենում ենք կյանքի ընթացքում, ամենն ունի իր որոշակի նպատակն ու նշանակությունը։ Վան Հարությունյան։ Իմ կյանքում էլ եղել է բաներ, որ ես հոլովակի պես տեսել եմ, որ իմ այդ մի տարի հետո ինչ է լինելու, ես ինչ վատ իրադարձությունների մեջ եմ լինելու, ինչ ծեծկրտուկների մեջ եմ լինելու, ասենք մոտ 10 տարի առաջ է դա եղել։ Ու ես չեմ խուսափել։ Իմ ուղեղը ինձ թելադրել է, որ դու պետքա խուսափես, որովհետև կա վախ։ Բայց ես ուղեղով չէի մտածում, ես առաջնորդվում էի զգարանով, ինտուիցիայով, որ ես պետք է անցնեմ այդ դժվար փուլերը, փշոտ ճանապարհը եւ հասնեմ նրան, ինչին որ այսօր հասել եմ, ու այն մարդն եմ, ով որ կա։ Առանց այդ ճանապարհի ես դրան չի հասնի։ Ես հավատում եմ, որ մեր կյանքը սցենարի նման կառավարվում է ի սկզբանե։ Ես կարծում եմ, այս ամբողջ քաղաքակրթությունը աշխարհը ստեղծվել է մեծ նպատակի համար։ Եվ այդ մեծ նպատակի մի փուճուրիկ հատվածը ճակատագիր ասվածն է։ Судьба дает нам сигналы, а нам решать, будем мы счастливы или нет. Значит, сигналы. Да.
Պարզ է, եթե այստեղ դու ինձ առաջարկես ընտել հյութ, թե ընտել սովորական սառը ջերմաստիճանի ջուր կամ եւ այլն, այդ իմ ընտրությունն է, այդ մանրուքների հարցում, բայց գլոբալ հարցերում միանշանակ կա այդ ֆակտորը։ Օրինակ շատ տարիներ առաջ, եթե իմ անձնականում կլիներ մարդ ու մեզ կնվիրեի իմ հոգին, միտքը ամեն ինչը, վերջում հասկանում եմ, որ այդ մարդը, չգիտեմ, շատ վատ վարվեց ինձ հետ։ Ես մտածում էի, ինչու այսպես եղավ, ես սխալվեցի ու երկրորդ մարդն էլ նույն ձև վարվավ, երրորդն էլ նույն ձև վարվավ, բայց չորրորդը փոխադարձ էր ամեն ինչը տալիս, չեմ, սերը կլիներ, հարգանքը կլիներ, ու այդ մարդու հետ ընտանիք ստեղծվեց, չգիտեմ, բալիկ ծնվեց։ Այդ ամեն ինչը պատահական չէր, այսինքն իրանք պետքա լինեին որպես սցենարի մի մասնիկ, որի միտքը փոխեն, իմ անձը փոխեն, առանց որի ես չէի կարող որպես տղամարդ ամուր պահեի իմ ընտանիքը, տայեն սերը ու ամեն ինչը, սենց հավասար ու ճիշտ իմ կնոջը։ Վանն անկեղծ խոստովանում է, որ իսկույն հավատալով ճակատագրի գոյությանը ինքն արեց ամեն ինչ, որպեսզի փոխի իր ճակատագրով կանխորոշված իրականությունը։ Օրինակ, ես այդտեղ պետքա նստած չլինեի, ըստ ճակատագրի։ Պետքա կենթանի չլինեի։ Ու ես հիմա 28 տարեկան եմ, այդ վերջի շունչը 27 տարեկան է։ Հետո հեռանկարներն ու հեռակա ամեն ինչ ապագայից, երբ որ ես տեսա ու հասկացա վերջնակետը որն է, ես ուղղակի ուրիշ տարբերակ չունեի, ես պետք է այդ փոխեի ամեն գնով, որտեղ ես գիտեի ինչ էր լինելու։ Ճակատագիր փոխելը շատ դժվար բան է ու անհնարին։ Ճակատագիրեր նաև են, որ ես կարողացա այդ ամեն ինչը փոխեմ։ Իսկ մի կողմից ճակատագիր ունեի, որ պետք է տես լիներ, ինչ որ բանի պատճառով, ինչ որ հետևանքի պատճառով, որը շատ հնուց էր գալիս։ Մի կողմից այդ ճակատագիրն էր եկել իմ վրա, մի կողմից այն ինչ որ պետք է լիներ եւ մի կողմից այն ճակատագիրը, որ ինձ տրվել էր հնարավորություն փոխելու։ Ինքը էսենց ունիվերսալ ու հետաքրքիր կարող լինի поэтому։ Вы спросили, закончилась ли она? Дело в том, что она даже не начиналась. Что? Да, утром они все отменили. Он все отменил? Ճիշտ է, այդ մի քիչ մինուսներ ունի իրականում, որ ճակատագիրը փոխում է, իրադարձությունները փոխվում է, մի բան այդ մարդու հետ մի ցակ միտո է դառնում։ Օրինակ իմ մոտ ճակատագիրը փոխելուց հետո եղավ այդ օքեական, դեպրեսատիվ, այդ ահավոր, քաոսային, վախերով, սենց տունը փագի վիճակը, ինչ որ ուրախ նստեմ, տրամադրության անկոպ ունենամ, հելեմ գնամ այդ առից։ Օրինակ, այսքան այդ մինուսները այստեղ են երևում։ Կյանքը ոնց թելադրում է, պետք է տենց քայլել։ Եթե մի բան չի ստացվում, ուրեմն տենց է պետք։ Եթե մի բան կոտրվում է, էլի ուրեմն տենց է պետք։ Ну, если нам увидеться суждено, это произойдет. Просто сейчас не пришло время. Եվս մեկ ամենից ամենամասնակից վնաս ներկայացնել ձեր ուշադրությանը եւ ես առանց չհրաշայելու ձեր համբերությունը հանձնում եմ եթերը նրան։ Եթե լինեմ առավել անկեղծ, ապա կխոստովանեմ, որ իմ կյանքում ճակատագիրը մշտապես մտցնում է իր շտկումները, թե անձնական եւ թե ստեղծագործական կյանքում։ Մարինե Մխիթարյան։ Որ մարդ ասում են ունի ընտրության հնարավորություն, չէ՞, բայց հետո ասում են ամեն ինչ գրված է, ոնց պետքա տենցա լինում։ Այդ հարցը ինձ շատ է հուզում, թե ամեն ինչ որոշված է արդյոք, թե ամեն ինչ գրված է նախորոք որոշված։ Շատ բարդ է։ Ահա որ կարծում եմ, որ այս կյանքում կան շատ ճակատագրական հանդիպումներ, որոնցից մեկը իմ դաշնամուրի դասախոս Լիլիթի հետ հանդիպումն եմ համարում։ Ուրեմն ես նոր էի ընդունվել կոնսերվատորիա եւ ինքնուս երգչու էի կարելի ասել, պարապել էի Աշոտ Բզնունու մոտ, բայց այդքան չէի տիրապետում էլի։ Ես սկսեցի շատ երգել եւ ստացվեց այնպես, որ իմ ձայնը վնասվեց եւ ամբողջությամբ կտրվեց։ Ու ես չկարողացա հանձնել իմ ավարտական քննությունը, հետաձգվեց մի քանի ամսով եւ երբ ես գնում էի իմ դաշնամուրի դասախոսի Լիլիթի մոտ պարապմունքների, իմ թեմայով սկսվեցին խոսակցություններ, թե ինչ է պատահել եւ ես կարող եմ ճակատագրական համարել, որովհետեւ մենք ընդամենը 5 վոկալի դաս ենք հասցրել իրար հետ իրականացնենք եւ նրա այդ տված հիմքի վրա բուժեցի իմ ձայնը, հանձնեցի իմ ավարտական քննությունը եւ նա մեկնեց Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Սա այսօր նրա հետ շփվում եմ ամեն օր, գրեթե եւ մեր կապը շատ ուժեղ է։ Եվս մեկ ճակատագրական հանդիպման մասին հիշատակեց Մարինեն։
Հանդիպում, որն առիթ տվեց իրեն հայտնվել առաջին անգամ մեծ բեմում։ Երբ ես նոր էի սկսում երգել, համարում եմ այդ հանդիպումը ճակատագրական այդ ստուդիայի հետ, որտեղ ես գնացի եւ ընդամենը 4 հատ գործիքավորում գնելու, այն ժամանակ այդ գործիքավորումները հայտնի երգերի, CD-ի վրա, մինի դիսկերի վրա եւ այլն, եւ ստացվեց այնպես, որ այդ ստուդիային հարկավոր են երգչուհիներ եւ ինձ հավանելուց հետո ներգրավեցին հետագա համագործակցության համար։ Այդ ստուդիայի հետ համագործակցության արդյունքում տեղի ունեցավ իմ առաջին բեմելը, որը տեղի ունեցավ Սունդուկյան թատրոնում, շատ մեծ դահլիճում։ Մարինեն անկեղծ խոստովանում է, որ իր տեսահոլովակների նկարահանման ժամանակ եւս նախախնամությունը միշտ մտցնում է իր ճշտումները։ Ամեն անգամ այդ պրավալից սենց մի հատ լույս սա բացում։ Երբ նկարահանում եմ իմ շնորհավոր տեսահոլովակը, իմ ընկերուհին ունի տաղավար Աբովյան քաղաքում եւ մենք ի սկզբանե որոշել ենք, որ իմ տեսահոլովակի կեսը նկարահանելու ենք Աբովյան քաղաքում։ Մյուս կեսն էլ այստեղ էր։ Երբ գալիս է պահը, որ մենք արդեն այստեղ ամբողջը նկարահանել ենք, զանգահարում եմ ընկերուհին, ասում եմ Մարին ջան, գիտես, տեցը տրակել է ամբողջ Աբովյան քաղաքի ու դա մի քանի օր դեռ չի վերանորոգվելու։ Кино не будет. Электричество кончилось. Այսպես մի քանի րոպե նստեցի եւ հասկացա, որ չէ, այս հարցը պետք է լուծել, հասի չէ։ Մենք կանենք այս տաղավարում, այս գույների դիմաց, հիմա մտածում ենք ո՞ն։ Այնքան արագ դա սենց որոշվեց եւ ինքն իրան, ես ասեմ, որ եւի 100 անգամ ավելի գեղեցիկ ստացվեց իմ տեսահոլովակը, քան որ մենք գնայինք հասնեինք Աբովյան։ Օրեր առաջ մեկ առիթի ես ծանոթացա մի պայծառ անձնավորության Կարինե Էլբակյանի հետ, որն ինձ զրույցի ընթացքում ասաց, որ մշտապես հետևում է մեր ամենից ամենաեթերներին, մեր ամենից ամենահյուրերի կյանքի պատմություններին, իրենց կյանքի շրջադարձային իրադարձություններին ու բնականաբար ես հետաքրքրվեցի իսկ ինքն ինչով է զբաղվում ու լսեցի մի կյանքի պատմություն, որն իսկապես շատ ուշագրավ էր եւ հետաքրքրական այն էր, որ ճակատագիրը Տիկին Էլբակյանի համար պատրաստել էր իսկական հրաշք։ Սա իսկապես նախախնամություն էր, որի արդյունքում Տիկին Կարինեն սկսեց զբաղվել մի գործով, որով երբևէ չէր զբաղվել։ Խոսքը անկողնային պարագաներ կարելու մասին է։ Ու հատկանշականն այն է, որ Տիկին Էլբակյանը յուրաքանչյուր տարի մեջ ներ է դնում իր սերն ու հոգին, այնպես որ քնել Տիկին Կարինեի ստեղծած անկողնային սպիտակեղենի մեջ ենթադրում է պարուրվել սիրո ու ներդաշնակության մեջ ու նոր օրը սկսել նոր լիցքերով դրական ու պոզիտիվ, պատրաստ նոր սխրագործությունների։ Եվ քանի որ մեր այսօրվա ամենից ամենաաստղային ճակատագրեր թեմային համահունչ էր Տիկին Կարինե Էլբակյանի կյանքի պատմությունը, ուստի ես որոշեցի հյուրընկալել նրան մեր եթերում եւ ավելի քան վստահ եմ, որ շատ-շատերը մեր այս հանդիպումից հետո մեծ հաճույքով կօգտվեն Տիկին Կարինեի ստեղծած անկողնային սպիտակեղենից։ Կյանքի պատմությունը սկսվեց այստեղից, որ ընդունվեցի Պոլիտեխնիկ ինստիտուտ, մեկ շաբաթվա ուսանողուհի էի, արդեն հանդիպել էի կյանքի ընկերոջը, ասաց, որ մենք ամուսնանում ենք, ամուսնացել ենք, ունեցել ենք 3 զավակ, 2 աղջիկ, 1 տղա։ Երբ որ արդեն երեխաներս մեծ էին, բարձրագույն հաստատություններում սովորեցին, 3-ն էլ աշխատում էի հարսանյաց սրահում որպես դիզայներ։ Հետո 8 տարուց ավել աշխատեցի տեքստիլ ոլորտում, կարում էինք մանկական հագուստ։ Առաջին աշխատանքս, որ ինքնուրույն արել եմ ինձ համար, եղել է իմ աղջնակ թորնիկիս գեստը։ Հետո ոգեշնչվեցի, կարեցի թորնիկներիս համար անկողնային պարագաներ ու այդտեղից սկսեց իմ գործունեությունը, որոշեցի հոգի ներդնեմ անկողնային պարագաների մեջ։
Ինձ ոգևորեցին իմ ընտանիքի անդամները, իմ ամուսինս, իմ զավակներս, բոլորը միահամուռ օգնեցին իմ նպատակներն իրականացնել։ Շնորհակալ եմ իմ ընտանիքին աջակցության համար, ամուսնուս, որ որակյալ կար ստանալու համար ընտրեցինք որակյալ մեքենաներ, եւ հարթակար, եւ մաքրակար, ու սկսեցինք աշխատել։ Աղջիկներս օգնում էին ձևելու հարցում, կարելու հարցում, ճաշակի հարցում։ Հիմնականում որոշումը իմներ լինում վերջնական, տղաս երաժշտական մասն էր ապահովում, որտեղ զբաղվում էր DJ-ինգով, ու այսպես ստեղծվում էին հոլովակներս ու տեղադրում էինք էջ։ Սկսեցին հետևորդները արձագանքել, գրել, հարցնել, հետաքրքրվել, շատ հավանում էին, գովերգում էին, կապ էին հաստատում իմ հետ, զրուցում էինք ու պատվիրում էին։ Մեծ սիրով կարում էինք ու կազմակերպում էինք առաքման process-ը։ Կտորներն ընտրում էի ես իմ ցանկությամբ, իմ ճաշակով, չգունազրկվող, չքոլքոթվող, պատվերը գրանցելուց հետո սիրով անցնում էի աշխատանքի, մեծ ոգևորությամբ, սեր նվիրում էի դնում ամեն գործի մեջ, աշխատում էի ամեն հարցում եւ կարի առումով, եւ որակի առումով, որպեսզի ամեն ինչ լինի բարձրակարգ, լինի կոկիկ կար, մաքուր արտադրանք, սպասարկումը լինի եւ մատչելի, եւ հարմարավետ, երբ որ կարում էի, արդեն առաքում էինք, արձագանքները շատ դրական էին լինում, ասում էին, որ մի տեսակ դրական էներգիա կա, երանգները, գույները, մի տեսակ դրականով էին լցվում ու այդ ամեն ինչը գրում էին, կոմենտներ էին անում։ Հիմնականում հաճախորդներս հարցնում էին ձգվող ռեզինով սավանի մասին, ուսումնասիրեցի այդ դաշտը նույնպես, ստացվեց, պատվերներս շատացան։ Հաճախորդը իրավունք ունի փոփոխելու գունային գամաները, ընտրի իր ուզածով, բարձի երեսը, սավանները, նաև այդպես ենք աշխատում, որ ինքը որոշի իր անկողնու ձևը, ստանդարտ լինի, թե ինչ-որ տարբերվող լինի։ Անկողնային պարագաներ, ինչպես գիտեք, լինում են տարբեր չափսերի, եւ ընտանեկան, եւ մեկտեղանի, եւ երկտեղանի, եւ մանկական։ Հետաքրքիր ընտրություն ունեն նաեւ մեր մանկական հաճախորդները։ Ընտրում են երեխաները, կարում ենք մենք։ Ունենք նաեւ օրորոցային չափսերի, կողաբարձերով, որպեսզի երեխաները հարմարավետ քնեն, չվնասեն իրանց։ Ամեն չափսերի, ամեն տեսակի անկողիններ ընդունում ենք պատվերներ։ Ունենք նաև դեկորատիվ բարձեր, բազմոցները գեղեցկացնելու համար։ Տեսականին կարող եք ընտրել էջում։ Կարող եք նաև ձեր տեսակետը ասել, ձեր ցանկությամբ կարող է լինել, ունենում ենք հարսանեկան պատվերներ, իրենց ցանկությամբ, իրենց ընտրած ոճով, իրենց ձևավորումներով, հասցնում ենք ժամանակի մեջ, ոչ մի հաճախորդ դժգոհ չի մնում, պատվերը պատրաստ է լինում 2 օրվա ընթացքում, նույնիսկ հաճախորդը զարմանում է, որ մենք այդքան կարճ ժամանակահատվածում կարողանում ենք պատվերն իրականացնել։ Պատվերներ ունեմ նաև արտասահմանից, պատվիրում են, մեկնում են, գալիս ընդունում են ու շատ վստահ են, որ պետքա իրանց պատվերը լինի իրենց ուզածով, իրենց չափսերով եւ այդպես էլ լինում է։
Մեզ համար էլ մեծ պատիվ է, որ ունեմ այդպիսի հաճախորդներ։ Ամենակարևորը վստահության համար եմ շնորհակալ իմ հաճախորդներին։ Կան հաճախորդներ նաև, որ շատ գոհ են, պատվիրում են երկրորդ անգամ, երրորդ անգամ, առաջարկում են իրենց ծանոթներին, բարեկամներին։ Ունեմ շատ հաճախորդներ, որոնց հետ արդեն ընկերացել ենք, ունենք բարեկամական հարազատ կապեր ենք հաստատել, շփվում ենք ընտանիքներով։ Ունենում ենք նաև ակցիաներ, հետևեք մեր էջին, որպեսզի օգտվեք նաև ակցիաներից։ Անկեղծ ասած, թողնիկներիս համար անկողնային պարագաներ կարելուց հետո չէի պատկերացնում, որ պիտի այս ամեն ինչը աճեր, զարգանար, դառնար ինձ համար շատ սիրելի աշխատանք, որի համար ես շնորհակալ եմ իմ ընտանիքին, ոգեշնչելու համար, շնորհակալ եմ իմ հաճախորդներին, որոնք ինձ ոգեշնչում են իրենց հաղորդագրություններով, դրական խոսքերով, վստահության համար, ամեն ինչի համար շնորհակալ եմ։ Ես օրինակ տեսականի ունեմ, բերել եմ։ Այսինքն, հա, որ նկարենք։ Չէ, որ ձեզ նվիրը։ Տիկին Էլբակյանը դատարկաձեռն չի եկել, անկեղծ ասած ուզում եմ շնորհակալություն հայտնել, լլտայսեք ինձ ապարին հասել ես, գեղեցկություն, մեծ ոգևորություն։ Շատ շնորհակալ եմ։ Կարգախոսն է, ես եմ շնորհակալ բոլոր հաճախորդներիս։ Պաչիկներ ձեզ, շատ մերսի։ Եկել է պահը ովենա խորագրի, որի շրջանակում մեր մասնակիցները պետք է գուշակեն, թե որ հայտնի մարդու ոչ հայտնի լուսանկարն են ներկայացնում իրենց ուշադրությանը։ Իդեպ նաև դուք սիրելի հեռուստադիտողներ ունեք հնարավորություն մասնակցել մեր այս խորագրին, ուղարկելով հայտնի մարդկանց ոչ հայտնի լուսանկարները մեր Facebook-յան պաշտոնական էջին, որն է ամենից ամենահասկային շքերթ։ Այս կամ այն հետաքրքիրները ես բնականաբար կներկայացնեմ եթերում։ Եվ այսպես, այսօրվա մեր մասնակիցները պետք է գուշակեն, թե որ հայտնի մարդն է այսօրվա ովենա խորագրի հերոսը։ Վայ, այս ռեժիսորը, իհարկե։ Ոնց թե նիետ։ Ժան-Կլոդ Վան Դամ։ Ժան-Կլոդ Վան Դամ։ Ժան-Կլոդ Վան Դամ։ Բայց ինքը ռեժիսորն է։ Ահա այսպիսին էր մեր այսօրվա շքերթը լի հետաքրքիր ու բովանդակալից բացահայտումներով։ Եվ այդ ամենին թերևս հավելեմ հանճարեղ Ալբերտ Էյնշտեյնի ասած միտքն առայն, որ ինքը հավատում է Տեր հորը, որը արտացոլվում է յուրաքանչյուր օրինաչափ ներդաշնակության մեջ ցանկացած երևույթի, այլ ոչ այն Աստծուն, որը զբաղվում է յուրաքանչյուր կոնկրետ մարդու ճակատագրի եւ կյանքի կերտմամբ։ Դե իսկ ինձ մնում է միայն ասել, որ հաջորդ շաբաթ մեզ սպասում է շատ հետաքրքիր մի անվանակարգ, այնպես որ ակտիվ հետևենք անոնսներին, բացահայտում անվանակարգը, շքերթը եւ իհարկե սրտատրոփ սպասում մեր հաջորդ եթերին։ Դες մենք կհանդիպենք արդեն հաջորդ շաբաթ ամենից ամենաժամանցային եթերում։ Հաջողություն։